Բարև ձեզ, արդեն տեղյակ եք, որ մեդիա կենտրոնը այսօր նախաձեռնել է և ասուլիսի միջոցով ուզում ենք անդրադառնալ լրագրողի նկատմամբ սեպտեմբերի 9-ին տեղի ունեցած միջադեպին, ԱՄԵԿ Plus-ի լրագրողի նկատմամբ կիրառված բռնությանը, գիտեք, որ երեք մի շարք հասարակական լրագրողական կազմակերպություններ հայտարարությամբ են հանդես եկել, որտեղ նրանք խստորեն դատապարտում են այդ միջադեպը և արարքը, հայտարարությունը տարածված է, և այսօր մեր հյուրերն են հայտարարությունը ստորագրած երկու կազմակերպությունների ղեկավարներ, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը և լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Դեհերյանը, մեզ կմիանա նաև Տիգրան Եգորյանը, իրավապաշտպան, իրավունքի Եվրոպա միավորում, բայց սկսենք մեր քննարկումը։ Պարոն Մելիքյան, մի հարց ունեմ, այսինքն այս հարցին լրագրողների նկատմամբ կիրառվող բռնությանը պարբերաբար ձեր կազմակերպությունը անդրադառնում է վերջերս էլ, առաջին այս տարվա առաջին կիսամյակի վերաբերյալ դուք զեկույց հրապարակեցիք, որտեղ նշել էիք, որ կան այդուամենայնիվ բռնություն և ճնշումներ լրագրողների նկատմամբ, ինչն է պատճառը, որ իհարկե նախորդ տարվա համեմատությամբ ձեր զեկույցում նշել էիք, որ նվազել է, բայց այնուամենայնիվ երևույթը կա, պատճառը որն է, մենք ձևականորեն մեր իշխանությունները բոլոր ժամանակների միշտ ասում են, որ խոսքի ազատությունը պետք է պաշտպանել, ընդունում են դա, բայց իրականում սահմանափակումներ կան և ոտնձգություններ նույնպես, գուցե դա չի դառնում մեր մշակույթը, դա է պատճառը։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Գիտեք, կարծում եմ, որ ամենագլխավոր պատճառն այն է, որ այստեղ էլ իշխանությունները շատ էսպես ձևական մոտեցում են ցուցաբերում, հրճակում են, որ պաշտպանում են խոսքի ազատությունը, իրականում որևէ քայլ չեն ձեռնարկում, որպեսզի ոտնձգությունների պարագայում իսկապես պաշտպանեն։ Առհասարակ ես պետք է ասեմ, որ այս ամենը անպատժելիության մտնոլորտի հետևանք է և որպես կանոն այն անձինք կամ այն կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք որ այդ ոտնձգությունների հեղինակներն են, ճնշումներ են գործադրում լրագրողների վրա, ֆիզիկական բռնություն են գործադրում, նրանք չեն պատժվում, կամ շատ հազվադեպ են պատժվում և շատ մեղմ, ոչ ադեկվատ իրենց առարկին։ Եվ սա է պատճառը, որ այդ միջադեպերը կրկնվում են ամեն երամսյակի ընթացքում, մենք արձանագրում ենք այդ դեպքերը և առաջին կիսամյակի ընթացքում, չնայած այս տարի ոչ մի ընտրություններ տեղի չի ունեցել և չի պլանավորվում, կամ այլ իրադարձություններ, որոնք որ կշիկացնեն քաղաքական հասարակական մթնոլորտը, իսկ մենք արձանագրում ենք, որ այդ պարագայում է հիմնականում այդ ոտնձգությունները, ճնշումները դատվամիջոցների վրա ավելանում, ուրեմն այս տարի կարծես թե հարաբերական այսպես հանգիստ տարի պետք է լիներ, բայց առաջին կիսամյակում մենք արձանագրեցինք 5 ֆիզիկական բռնությունների դեպք, ընդ որում այնպիսի դեպք, ինչպիսին տեղի ունեցավ 4-րդ իշխանության թղթակից Անի Գևորգյանի հետ, երբ կենտրոնի ոստիկանապետը ապտակել էր իրեն և մինչև դա իր ենթականերն էին ֆիզիկական բռնություն կիրառել, ձեռքերին խփել, ձեռից փորձել էին խցիկը, տեսախցիկը վերցնել և այլն, և այդ ակնհայտ ոտնձգությունը, ֆիզիկական բռնությունը լրագրողի նկատմամբ որևէ լուրջ ուրեմն հետևանք չունեցավ, ավելին ուրեմն ծառայողական հետաքննությունը անցկացվեց և ուղղակի խայտառակ եզրակացություն եղավ, ասելով, որ կենտրոնի ոստիկանապետը այդ օրը նույնիսկ չի մտել այն սենյակը, որտեղ որ Անի Գևորգյանն է գտնվել, այսինքն ակնհայտ ֆալսիֆիկացիա է այդտեղ տեղի ունեցել և փաստորեն իշխանության ներկայացուցիչը, երբ որ ֆիզիկական բռնություն է կիրառում, որպես կանոն անպատժելի է մնում, առանց չի կրում, և միգուցե դա է պատճառը, որ արդեն իշխանության այլ թևի ներկայացուցիչ կամ աշխատակից, այս անգամ արդեն ազգային ժողովի անվտանգության ծառայության պետը դրսևորում է իրեն ուղղակի որպես, ինչ ասեմ, որ մեղմ լինի
փողոցային վարվելակերպով է հայտ գալիս եւ վարվելակերպը այդպեսի վարվելակերպ է ցուցաբերում լրագրողի նկատմամբ ես պատկերացնում եմ որ ազգային ժողովի ուրեմն անվտանգության ծառայության պետը եթե իսկապես նա իր դիրքում է եւ պրոֆեսիոնալ է ինքը պետք է կանչեր իր մոտ իր աշխատողին եւ հրահանգեր այդ պաստառը որը որ ասենք փակում էր ես իրենց տեսանկյունից եմ փորձում նայել փակում էր ազգային ժողովի այդ դարպասից մուտքը խանգարում էր շատ հանգիստ հանել եւ դառնալ վերջացրել ինքը ուղղակի պետք է հրահանգ տար չէ ինքը իր պարտքն է համարում գնալ փոկել քացով էսպես մի կողմ գցել ինքը այնտեղ տեսնում է տղամարդ օպերատորի, բայց իր կողմը չի գնում եւ գերադասում է այսպես փխլուն երիտասարդ մի աղջիկա, որը որ իր պրոֆեսիոնալ պարտականություններ է կատարում, այդպիսի ոչ ադեկվատ, բացահայտ ագրեսիվ եւ քաղաքակիրթ ուրեմն հասարակության համար անընդունելի վարվելակերպ ցուցաբերել։ Շնորհակալություն, քանի որ մեզ միացավ նաև իրավունքի Եվրոպա միավորման ղեկավար Տիգրան Եգորյանը, նախագահ անդամը, դեկերեք, խնդրենք, պարոն Եգորյան, խնդրում եմ դուք ձեր տեսակետը որպես իրավաբան ներկայացեք, այս դեպքում ինչ պետք է անել, երբ կա անպատժելություն, պատասխանատվության չեն ենթարկվում մեղավորները կամ եթե ենթարկվում են շատ մեղմ է լինում այդ պատիժը պատասխանատվությունը, լրագրողական հանրությունը ինչ պետք է անի եւ հասարակությունը ինչ քայլեր պետք է ձեռնարկի։ Միացրեք, խնդրում եմ։ Միացա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Երկե չանդրադառնալով, քանի որ արդեն նշեցիք երևի վերջին ժամանակահատվածում բոլոր այդ դեպքերը, բռնության դեպքերը, լրագրողների իրավունքների խախտման դեպքերը, առանձին-առանձին չանդրադառնամ դրանց, բարձրացնեմ այն հիմնախնդիրները եւ այն հիմնական լուծումները, որոնք կօգնեն այս իրավիճակը հաղթահարելուն, կնպաստեն այս իրավիճակը հաղթահարել։ Միշտ պետք է դրսևորել հետևողականություն, անգամ եթե առաջին ժամանակահատվածում այդ հետևողականությունը բախվում է պատի։ Դա նորմալ է, բոլոր քաղաքակիրթ զարգացած երկրներում այս ճանապարհն անցել են։ Եվ մենք էլ պետք է անցնենք այս ճանապարհը։ Լրագրողական հասարակությունը, որպես հանրային հսկիչների խումբ, որպես քաղաքացիական հասարակության մաս, որպես առավել գիտակից եւ առավել առանցքային հատված, որպես չորրորդ իշխանություն, այսպես ասած, պետք է դրսևորի ավելի հետևողական եւ ավելի խախտումների նկատմամբ անհանդուրժող կեցվածք, որովհետև ցավոք սրտի դեպքերի մեծամասնությունը չի ավարտվում նույնիսկ ասենք բողոք ներկայացնելով իրավապահ մարմիններ։ Մի քանի դեպքերով լրագրողները բողոք են ներկայացնում, բայց չեն շարունակում գործադիր իշխանության շրջանակներից դուրս գալ եւ մտնել դատական պաշտպանության տիրույթ։ Դատարաններում պետք է անցնել բոլոր 3 աստիճանները ներպետական դատական համակարգի եւ անպայման դուրս գալ եվրոպական դատարան։ Պետք է պետության բոլոր պատկան մարմիններին եւ բոլոր համապատասխան արդարադատություն իրականացնող ատյանները հեղեղել բողոքներով եւ հետեւողականորեն լուսաբանելով պահանջել, որպիսի իրականացվի արդարադատություն ամեն առանձին դեպքով եւ գործով։ Եթե հասարակ քաղաքացիները կարան դժգոհեն, ասենք ինչ որ միջոցների եւ այլ դժվարությունների հետ կապված հարցերից, ապա ես ուղղակի չեմ պատկերացնում մի իրավիճակ, որ լրագրողին կամ ինչ որ լրագրողների խմբին, համենայն դեպս մենք ունենք մի խումբ այդպիսի փաստաբանների, որ մերժեն այդ գործերով զբաղվել։
Հետևաբար այս հնարավորությունները կան, ուղղակի պետք է հետևողականորեն օգտվել այս հնարավորություններից եւ անցնելով բոլոր ներպետական ատյանները գործերը տանել եվրոպական դատարան։ Հնարավոր է մենք առաջին 5 տարում ոչ մի լուրջ փոփոխություն չունենանք, բայց ամեն դեպքում մենք փորձ ցույց ենք տալիս, որ դա էլ այդպես չի։ Մի տարում ընդամենը հետևողական բողոքների դեպքում արդեն բարեփոխումներ լինում են։ Բայց թեկուզ եթե մենք առաջիկա 5 տարում ունենալու ենք անարդյունք պայքար, ապա մենք դա անելու ենք մեր սերունդների համար, ապա մենք դա անելու ենք առհասարակ մեր պետությունում իրավիճակը 5 տարի հետո արմատային փոփոխելու համար։ Եվ սա պետք է անել, հատկապես լրագրողական հանրությունը պետք է ձեռնամուխ լինի այս գործողություններին։ Եվ նման իրավիճակներում, նման սափրագլուխներ կամ հաստագլուխներ երբեք իրենց թույլ չեն տա այսպիսի ձևով, այսպիսի լկտիությամբ վերաբերվել ոչ միայն լրագրողներին, այլև հասարակ քաղաքացիներին։ Շնորհակալություն, պարոն Եգորյան։ Պարոն Դերյան, դուք որպես լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության, այսինքն այդ տեսնում եք այդ ինչպես ներկայացրեց պարոն Եգորյանը այդ հետևողական քայլերի արդյունքը երբ կլինի, կամ ինձ ավելի շատ հետաքրքրում է նաև լավ այդ լրագրողների գործը, թե նրանք ինչ պիտի լինեն անեն, ավելի հետևողական լինեն, ավելի համառ լինեն։ Իհարկե չեն կարող ասել լրագրողական ողջ հանրույթի մասին, որովհետև մի մասը այդուամենայնիվ հետևողական պայքարում է, մյուս մասը ավելի պասիվ դիրքերում է։ Իսկ այն պատկան մարմինները, ովքեր պետք է արդարադատությունը ապահովեն, ովքեր պետք է պատասխանատվության ենթարկեն, նրանք ինչ պիտի անեն։ Ճիշտ ասած, շատ լավ ստացեց, որ երրորդը ես պետք է արտահայտվեմ, բայց կցանկանամ շարունակել Տիգրանի այն միտքը, որ այդ հետևողականության հետ կապված։ Մինչև այստեղ գալը հիշել էի միջոցառում, ուրեմն մոտավորապես 8-9 տարի առաջ էր, երբ մի հաղորդագրություն էի ստացել բողոքի ակցիայի վերաբերյալ, եւ որպես լրագրող էի այն ժամանակ մասնակցել, և այսպես ասած նույն Բաղրամյան 26-ում էր միջոցառումը, և այնտեղ գալով հասկացա, որ բողոքողները 3 հոգի են, լուսաբանողները մոտավորապես 30, և մոտ 50 էլ ոստիկան կար, և իրենց որոշումը մոտավորապես այնպիսին էր, ինչպես որ մի քանի օր առաջ տեղ ունեցավ, այսինքն իրենք պատ կազմելով լրագրողներին որոշեցին այդ վայրից հեռացնել։ Ինչ էին անում լրագրողները, պարզապես լուսաբանում էին, այսինքն անգամ թույլ չտրվեց բողոքողներից որևէ խոսք վերցնել։ Հիմա տեսեք, 8-9 տարի առաջ ինչ է տեղ ունեցել և 2-3 օր առաջ ինչ է տեղ ունեցել։ Ստացվում է համակարգը անվտանգության, որը որ այսպես ասեց, ստեղծված է պաշտպանելու կամ խաղաղ ձևով որոշակի ակցիաներ կազմակերպելու կամ ընդհանրապես անվտանգությունը հասարակական վայրերում պաշտպանելու համար, և իսկ դրան զուգահեռ լրատվամիջոցներն էլ լուսաբանելու համար, այստեղ ինչ-որ անհասկանալի մի վիճակ է ձևավորվում, այսինքն թողնել… Ինչն է պատճառը, որ անմիջապես այդտեղ լուսաբանողներին տարածքից հեռացնել, մաքրելու ինչ-որ խնդիր կարծես թե դրված լինի։ Իրոք բացի հետևականությունից նաև կարծում եմ, որ մոտեցումները պետք է խիստ փոխվեն, կացվի, որ այսօր իրոք քաղաքացիական նախաձեռնություններով միջոցառումները գնալով միգուցե շատանան, սաստել, փակել, կանգնացնել, մյուս կողմից լրատվամիջոցները նույնպես այդ միջոցառումները պետք է լուսաբանեն, այսինքն այդ օրվա միջոցառմանը, ինչպես ես հասկացա, ընդհանրապես 3-4 լրատվամիջոցի ներկայացուցիչ կար, ես չգիտեմ ինչպես են տեղեկացրել այդ լրատվամիջոցները, միգուցե շատերին են տեղեկացրել 3-4-ն են եկել կամ հակառակը, չեն մտածել, որ այդքան էլ մեծ միջոցառում է, որ պետք է բոլորին իրազեկել, ընդհանրապես 3-4-ն են այդտեղ ներկա եղել։ Արդյունքում ստացվում է, որ այդ միջադեպով, այդ ագրեսիայով այդ միջոցառումը շատ ավելի մեծ տարածում, հնչեղություն ունեցավ, քան կարող էր ունենալ։ Այնտեղ բան չկար լուսաբանելու, պիտի գրեին, որ այսպիսի, հա, եթե
խորը մտածենք։ Այդտեղ իհարկե այնտեղ խորքային իմաստներ կան այդ պաստառի մեջ, բայց իրենք աջակցեցին այդ միջոցառման կազմակերպիչներին շատ ավելի լայն հնչեղություն ունենալ։ Մյուս կողմից ես նկատեցի, որ պաստորեն պարոն Մելիքյան նշեց, որ այնտեղ տեսախցիկով տղամարդ էր կանգնած նկարանում էր, բայց ուղղությունը գնաց դեպի այդ աղջնակը իր iPad-ով։ Մյուս կողմից պետք է հասկանալ, որ այսօր կարող է հեռախոսի չափ ուրեմն սարքը նույն չափ որակյալ լինել և նկարահանել և ընդունել նրան որպես ոչ լրագրող, ոչ լուրջ, ինչ-որ անձ տեղ, ես ինչ է անում և այլ, ոչ, այդ փոփոխությունները, որոնք որ տեղի ունեցել վերջին շրջանում, սոցիալական ցանցերը, պատկերացրեք հիմա եթե 8-9 տարի առաջ, եթե այդ միջոցառման 30 թղթակ լրագրող էր եկել լուսաբանելու, հիմա նմանատիպ ակցիաները ինչ արագ են տարածվում և միայն երևի 50-ից ավել լրատվական կայքեր կան և ստացվում է այնպես, որ եթե բոլոր լրատվամիջոցները հետարգվեն բողոքի ակցիան լուսաբանելով, 100-ից ավել մարդ կդառնա ու կստացվի անօրինական չարտոնված երթ կամ բողոքի ակցիա։ Ինչ անել էս պարագայում, բոլորին քշել, ծեծել, կարծում եմ այս խնդիրը կա, այսինքն հասկանալ լրատվամիջոցների դերը այդտեղ և բողոքի ակցիա կազմակերպողները ընդամենը իրենց իրավունքն են այդտեղ ցուցադրում, բարձրաձայնելով այն խնդիրը, որ նկատել են կամ իրենց հուզում է։ Նրանք չեն եկել գրավելու ինչ-որ տարածքներ, նրանք ընդամենը եկել են ներկայացնելու իրենց բողոքը։ Այն այսպես ասած գիտելիքները, որոնք որ ունեն անվտանգության աշխատակիցները կանխելու, վերացնելու վտանգը, մի գուցե այդտեղ պետք են հավելյալ տեղեկություններ կամ այսպես ասած գիտելիքներ, որպիսի նմանատիպ միջոցառումներին ադեկվատ այսպես ասած գործողություններ կիրառվեն և ոչ թե ագրեսիա։ Այսինքն պետք է անվտանգության համակարգում աշխատողները լրացուցիչ տեղեկություններ ստանան, ծանոթանան օրենքի, տարբեր օրենքների կոնկրետ դրույթներ։ Ես կարծում եմ մենք չէ, որ պետք է մենք պետք է նմանատիպ խորհուրդներ տանք, բայց ստացվում է այնպես, որ ամեն անգամ լրագրողներն են տուժում այդպիսի մոտեցումներից։ Չէ, կարծում եմ, որ այստեղ խորհրդի տեղ կա, որովհետև ասենք երբ կարծում եմ, որ այստեղ խորհրդի տեղ կա և համարում եմ, որ այստեղ նույնիսկ հայամատություն կարելի է անցկացնել, երբ որ պետական ծառայողը ընդունվում է աշխատանքի և քննություն է հանձնում, ինքը պետք է նաև որոշակի գիտելիքներ այդտեղ ցույց տա, թե որքանով է տեղեկացած տեղեկատվության ազատության մասին, այսինքն պետք է պետական ծառայողը իմանա, թե ինչ ցանկի տեղեկություններ ինքը պետք է տրամադրի հանրությանը ըստ օրենքի, տեղեկատվության ազատության մասին օրենքի։ Եվ այս առումով կարծում եմ արդեն ժամանակն է եկել, որ երբ քաղաքական ինչ-որ անձ ուզում է զբաղվել քաղաքական գործունեությամբ և ընդունվում է կուսակցություն, կամ ինչ-որ անձ ուզում է պետական ատյանում պատասխանատու աշխատանքի անցնել, պետք է տեստ անցնի լրագրողների, առհասարակ լրատվամիջոցների հետ շփվելու։ Եթե նրանք ի վիճակի չեն կարողանում շփվել լրատվամիջոցների հետ, ուրեմն դրանց համար դեռ շուտ է քաղաքականությամբ զբաղվել կամ բարձրաստիճան պաշտոններ գրավել։ Եվ կարծում եմ, սա քաղաքակերտ մոտեցում կլինի։ Մարդիկ, որոնք որ չեն կարողանում շփվել լրագրողի և լրատվամիջոցի հետ, նրանց համար շուտ է այդ գործունեությամբ զբաղվելը։ Եվ առհասարակ, երբ որ մենք կոնկրետ այդ միջադեպին ենք անդրադառնում, տեստում ենք, ակցիա կազմակերպողները իրահունք ունեին իրենց այդ տեսակետը արտահայտել և այդ տարեդարձը նշել, իհարկե, ժողովրդական երկրում, եթե մենք ուզում ենք այդպիսին դառնալ և գնում ենք դրան, ուրեմն պետք է մենք հանդուրժենք, որ միշտ լինելու են այդպիսի ակցիաներ, մարդիկ շատ տեղին ուզեցել են հիշեցնել այդ հանցագործության մասին։ Հիմա հակառակ կողմից նայենք, ազգային ժողովի անվտանգության ծառայության աշխատակիցը իրահունք ուներ դա պոկել, երևի թե նրա պարտականությունների մեջ էլ մտնում է այն, որ այդ
դարպասը բաց մնա միշտ եւ այլն եւ ի վերջո իսկապես իրենք կարող էին դա փոքել, բայց դա պետք էր քաղաքակիրթ անել առանց ավելորդ լարվածություն մցնելու եւ այլն։ Հասկանալի է, որ բարև պաստարը չէր կարող, ասենք, շաբաթներ կամ տարիներ շարունակ այդպես մնալ։ Հիմա այդ ամենը լրագրողը պետք է լուսաբանի, իհարկե նրա սուրբ պարտականությունն է, եւ դուրս է գալիս, որ միայն լրագրող այստեղ լրագրողի գործն է խոչընդոտվում եւ լրագրողն է տուժում ու չի կարողանում այդ աշխատանքը, ինչպես զանգվածային լրատվության մասին օրենքի 4-րդ հոդվածում է ասվում, կատարի իր հանրային նշանակության գործունեությունը եւ պաշտպանվի օրենքով։ Տուժողը դառնում է լրագրողը եւ մինչև իշխանությունները դատարկ խոսքերից չանցնեն լուրջ քայլերի եւ չպաշտպանեն խոսքի ազատությունը եւ լրատվամիջոցների գործունեությունը, այսպիսի լկտի արարքները ուղղակի կրկնվելու են։ Ես համոզված եմ, ուղղակի չնայած մենք հանդուրժող չենք լինելու, եւ երեք ուղղակի ինքս կապտվեցի նաեւ ԱՄԵԿ Plus-ի ղեկավարի հետ, ասացի, որ մենք պատրաստում ենք այսպիսի հայտարարություն, համարում եմ, որ դատախազությունը պետք է լուրջ մոտենա մեր այս հորդորին եւ ընդունի այդ հայտարարությունը որպես հաղորդում հանցագործության մասին, եւ կարծում եմ ազգային ժողովն էլ պետք է լուրջ մոտենա այդ ամենին։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ նիստի ժամանակ բարձրաձայնեց, ես որևէ այսպես հետարկության շուլ չզգացի ազգային ժողովի նախագահի աչքերում, բայց կարծում եմ, որ իրեն պետք է խորհուրդ տան այնուամենայնիվ ազգային ժողովի ներսում էլ անդրադառնան այդ խնդրին։ Շնորհակալություն, կան հարցեր։ Խնդրեմ։ Ուղղակի քանի որ դեռ նաև տարբեր այլ անհրաժեշտություններ հնարավոր կլինի բարձրաձայնել եւ դուրս բերել համանման բազմաթիվ իրավիճակներից, ես ուղղակի ուզում եմ այս պրոցեսի դինամիկան հիմնավորել եւ ապացուցել այդ հետևողականության արդյունավետությունը։ Համակարգը, պետական կառավարման համակարգը, դա մի փակ տարա է, ֆիզիկայի օրենքներին հղում կատարելով, սենց փորձենք պատկերացնել։ Կա մուտք, կա ելք, միտեղից կա ճնշում, միտեղից հետևաբար այդ ճնշման հետևանքով դուրս են գալիս անցանկալի տարրերը։ Եթե քաղաքացիական հասարակությունը, քաղաքական ուժերը ճնշումներ են բանեցնում կամ լրագրողները ինչ որ ուղղությամբ, ինչ որ գործողություններ կատարել չկատարելու, ինչ որ պաշտոնյաների թույլատրել չթույլատրելու կամ դրանց հեռացնել չհեռացնելու հարցերի կապակցությամբ, աստիճանաբար դաշտը ազատվում է, մաքրվում է։ Այդ ճնշումը, երբ որ նվազում է, այն մյուս կողմից է ճնշում առաջանում։ Միշտ այս ճնշումների բալանսը պետք է ապահովի։ Եվ եթե այս կողմից հետևողականորեն ճնշումներ բանեցվեն բոլոր ուղություններով, ապա նման պաշտոնյաները, ովքեր չեն տիրապետում այս կամ այն հմտություններին կամ գիտելիքներին, երբեք չեն հայտնվի այդ պաշտոնում։ Սա է այս ճնշումների օրենքն է, որ պետք է պահպանվի անպայման։ Միշտ պետք է քաղաքացիական հասարակությունը եւ քաղաքացի ժողովրդավարություն հաստատելու ուղությամբ գնացող հասարակությունը ճնշում բանեցնի ու երբեք չնահանջի։ Սա է ոսկե կանոնը բոլոր հարցերի։ Խնդրեմ։ Ռադիոլուրջ, ես մի այսպիսի հարց եմ ուզում տալ։ Դուք խոսեցիք հետևողական պայքարի մասին, եւ նաեւ ձեր հայտարարության մեջ պահանջում եք պատասխանատվության ենթարկել կոնկրետ անձի։ Ես խիստ կասկածում եմ, օրինակ, որ դատախազությունը այս հայտարարությունը կընդունի որպես հանցագործության մասին, եւ դուք ինչպես եք պատրաստվում հետևողականորեն պայքարել։ Սովորաբար այս հասարակական կազմակերպությունները սահմանափակվում են միայն հայտարարություն անելով, հետագայում ուշադրություն չդարձնելով կետերը նշված պահանջները կատարվել են թե ոչ։
Ասեմ, որ միշտ չի, որ սահմանափակվում են լրագրողական կազմակերպությունները այսպիսի հայտարարությամբ, կոնկրետ մեր կազմակերպությունը այլ դեպքերի հետ կապված լրագրողի և լրատվամիջոցի շահերը դատարանում է նաև պաշտպանում, և հիմա մի գործով, որով որ լրատվամիջոցը պարտվել է նաև երկրորդ ատյան, ու մենք դիմելու ենք երրորդ ատյան, և իսկապես այնպիսի արտարոց դեպք է, որ կարող է առանցին մի ասուլիսի թեմա դառնալ, և դրանից հետո մենք իսկապես կդիմենք եվրոպական դատարան, եթե ներսում այդ հարցը չլուծվի։ Բայց իսկապես, երբ մենք հայտարարությունը ընդունեցինք, մենք էլ առայժմ համոզված չենք, որ դատախազությունը կարձագանքի, դա մեծ անակնկալ մեր համար կլինի, բայց եթե չարձագանքի էլ, այնուամենայնիվ մենք զանգերով և շարունակելու ենք դեռ հետաքրվել այս ամենով, որովհետև հնարավոր չի ուղղակի սուս մնալ, որովհետև մենք նաև տեսնում ենք, թե ինչ գործընթաց եղավ Անի Գևորգյանի հետ կապված կոնֆլիկտում, և ինչ ցինիկ որոշումներ ընդունվեց հատուկ քննչական ծառայության կողմից և այլն։ Այնպես որ հետևելու ենք այս ամենին, այս ամենը արտացոլվելու է մեր երամսյակային և տարեկան զեկույցում, որ դու գիտեք մեծ ուշադրության է արժանանում և երկրի ներսում, և երկրից դուրս, այդ թվում նաև միջազգային կառույցների կողմից, այնպես որ միայն հայտարարությամբ չեմ կարծում, որ մենք եզրափակվենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Այ ձեր տարածած հայտարարությանը մոտ 7 լրատվամիջոց է միացել, գուցե հասարակական կազմակերպությունները, գուցե պետք է ավելի շատ մեծ թվով լրատվամիջոցների ներգրավել, ավելի բարձրացնել հարցը։ Ես կարծում եմ, այստեղ կարող էր անգամ մեկ լրատվամիջոց կամ լրագրողական կազմակերպություն հարցը բարձրացնել, մնացածը արդեն ձեր գործն է, աջակցել մեզ այս հայտարարությունը հասցնել համապատասխան, թե հանրությանը, գիտեք ինչ, մեզ մոտ շատ կարևոր է այդ, այսպես ասած, մոտեցումը միգուցե ավելի ամրապնդել, միգուցե հավանաբար այլ ինչ-որ միջոցներով, շատ կարևոր է, որ լրագրողին վնաս տվողի, վնաս տվող, այսպես ասած, տուժված լրագրողի պաշտպանները շատ լինեն։ Ճիշտ եք ասում, 6 լրատվամիջոց կազմակերպություն պետք է հարությունը ոտիկ անունի, պետք է զայրույթ հայտնի, հասկանում եք, որևէ այլ երկրում, եթե լրատվամիջոցի կամ լրագրողի հանկարծ մեկ ժամով անգամ տանեն ոստիկանություն, դրա առջև կարող է մեծ միտինգներ սկսվեն, որովհետև դա նշանակում է հարության բերանը փակել։ Այսինքն, այստեղ շատ կարևոր է, որ հանրությունը ինքը հասկանա, որ որևէ լրատվամիջոցի ինչ-որ մեկը խոչընդոտեց, ուրեմն շատ-շատ այդ պահին յուրաքանչյուրի արձագանքը, յուրաքանչյուրի ոչ թե սոցցանցերում գրել, վայ ես ինչ տեղ ունեցավ, արձագանքը, գործողությունը, բողոքը, միայն կնպաստի հենց բողոքողի վաղվա ազատ արտահայտվելուն։ Ես ավելացնեմ ուղղակի, ես նկատել եմ, որ Երկիր Մեդյան միշտ լրագրողական համերաշխության խնդիրը բարձրացնում է և տեղին է բարձրացնում, նախ ասեմ, որ մեր հայտարարությունը 3 տարածեցինք, բայց այսօր արդեն ինձ էլեկտրոնային փոստով նամակ եկավ և Գորիսի մամուլի ակումբը ասեց, որ հայտարարեց, որ միացել է այս փաստաթղթին, և կարծում եմ, որ իսկապես շատ կարևոր կլիներ, որ լրագրողական հանրությունը այս հարցում գոնե մի համուր կերպով սատարեր տուժող լրագրողին, որովհետև սա կարող է ցանկացած լրագրողի հետ տեղի ունենալ, նույնիսկ այսպես կոչված իշխանամետ լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ է այսպիսի բան լինում, և կարծում եմ, որ համախմբվելը իմաստ ունի, ցավոք դա չկա, այսօրվա մեր քննարկումն էլ ցույց է տալիս, որ հերարցակող լրատվամիջոցներից ընդամենը 2 են, այդ թվում նաև Երկիր Մեդյան, իսկ մնացածը ուղղակի իրենց կաբինետներում նստած համարում են, որ դա դեռ այդ խնդիրը դեռ իրենց չի կպել։ Կարելի է հնչեցնել հարցերի կապակցությամբ, ուրեմն
մեր մոտ ինչպես հասարակական ոչ քաղաքական խնդիրներում, այդպես էլ քաղաքական խնդիրներում նույն պրոբլեմն է։ Տեսեք, կա լավ նախաձեռնություն, կա կազմակերպված է, կատարված է հայտարարություն, ինչ որ ճանապարհային քարտեզ գործողություններ են նախանշվում։ Պետք չի ակնկալել, թե կազմակերպողը և հարցնել, թե կազմակերպողը այ էլում կներգրավի եւ այլ, այդ բոլորը պետք է իրենց նախաձեռնողականությունը դրսևորեն, միանան իրենց կողմից արժեքավոր եւ իմաստավոր թվացող նախաձեռնությանը։ Վերջ, սա է խնդիրը, որովհետեւ ամեն դեպքում յուրաքանչյուրը իր հարցը լուծելով նպաստում է հանրության համար հանրային շահի տեսանկյունից կարևոր հարցերի լուծմանը։ Սա է բանաձևը։ Մյուսը, երբեք կարևոր եւ գիտակցված քայլերը տեղի չեն ունենում եւ չեն կատարվում, ելնելով այն հանգամանքից, որ վստահություն կա, որ այս քայլը այսպես կամ այնպես կավարտվի։ Այդ քայլերը կատարվում են ելնելով ներքին գիտակցումից, դրա անհրաժեշտության, կարևորության եւ այդ հարցի լուծման այլընտրանք չունենալու մեջ, այլընտրանք չունենալու հարցից կախված։ Վերջ, հենց այս սկզբունքով են քայլերը ձեռնարկվում։ Հնարավոր է առաջինացյանի դատարանը մերժի գանգատը, հնարավոր է վերաքննիչը մերժի, բայց մենք չենք գնում բողոքելու հույս ունենալով, որ հենց առաջին իսկ փուլում կհասնենք հաջողության։ Հետևաբար այս մոտեցումը պետք է բոլոր հարցերում դրսևորել, եւ ընդհանրապես 1-2 տարվա մեջ շատ մեծ արդյունքներ է կարելի արձանագրել։ Սա է։ Շնորհակալություն, կան այլ հարցեր։ Թերևս կարծես թե հարցերը սպառվեցին, սակայն խնդիրը դեռևս մնում է չլուծված, այսինքն խնդիրը լրագրողների պաշտպանվածության, լրագրողների վերաբերող հարցերը պետք է անընդհատ բարձրացնել, բայց իմ կարծիքով որպես լրագրող ես կարծում եմ, որ նաև լրագրողները իրենք էլ պետք է լինեն պատասխանատու իրենց կատարած գործի համար, իրենց խոսքի համար, եթե ինքդ քեզ քո առջև պատասխանատու լինես, ավելի համարձակ կլինես դիմացինից պահանջել պատասխանատվություն և օրենքի ենթարկվել, կկատարել օրենքի բոլոր պահանջները։ Այդուամենայնիվ պետք է մի բան հստակ է, որ բոլորս պետք է հետևողական լինենք ու պահանջենք նույն հետևողականությունը ոչ միայն մեր լրատվամիջոցներից, ոչ միայն լրագրողական կազմակերպություններից, այլ պահանջենք նաև պատկան մարմիններից, որ իրենք էլ հետևողական լինեն պաշտպանելու լրագրողներին վերաբերող օրենքների բոլոր դրույթները։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի այսօրվա հյուրերն էին Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը, լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Դեհերյանը և իրավապաշտպան իրավունքի Եվրոպա միավորման անդամ Տիգրան Եգորյանը։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։